կանված են, ձերբակալված է Պարոն Չարչյանը, եթե Արմեն Գրիգորյանը, Պարոն Չալաբյանը եւ Արմեն Գրիգորյանը, խնդրեմ։ Ինչու է գնում այսպիսի քայլերի։ Դե շնորհակալ եմ հրավերի համար, նախ ասենք, որ բոլորիս համար սպասելի են բոլոր բռնապետական քայլերը, բռնապետությունում են քայլերը, որը պետք է իրականացվի մարդկանց խոսքի իրավունքի եւ պայքարի իրավունքից զրկելու, որովհետեւ ի վերջո ժողովրդի ցասումով հնարավոր է իրականում արմատական փոփոխություններ եւ իշխանության փոփոխությունը, իսկ որպեսզի այդ ժողովրդի ցասումը չլինի, նրանք բնականաբար գործում են, այս իշխանազարդները գործում են, որպեսզի կարողանան գործիչներին, քաղաքական, հասարակական գործիչներին, ովքեր ունեն հետագիծ, ունեն խոսք, խոսքի արժեք, խոսքը, որ հասնում է, հասանելի է հասարակությանը, եւ այդ մարդկանց բոլոր հնարավոր մեթոդներով պետք է կարողանան փակի տակ պահել, փակել, խոսքի իրավունքից զրկել, գործողությունների զրկել, այսինքն ցասում, որ կարողանա արտնասնի ժողովրդի մեջ, եւ այդ մարդկանց բնականաբար այս գործընթացները ինձ դրան է միտված, այդ թվում եւ Արմեն Գրիգորյանի, Ավետիք Չալաբյանի, գիտեք, վատայնա, որ շատ էժան, շատ շինծու բաներով են փորձում, հա, լրացնել մարդկանց, որը իրականում չի հաջողվի, բայց մենք ականատես ենք հիմա այս մեր ժամանակաշրջանում այդ ռեպրեսիաների, եւ ցավոք այդ մեր ընկերները նույնպես այդ ռեպրեսիաների զոհ դառան։ Ես մեծ հույս ունեմ, որ մեր հասարակությունն ու հանրությունը այդ ամեն ինչին նույնպես համարժեք պատասխանները տալու, իրենց ըմբոստ կեցվածքով իրենց զբաղվածքով։ Այսինքն այսին կարծիքը, որ այսպես Արմեն Գրիգորյանի նման մարդկանց կալանավորելով կարող են դիմադրության շարժմանը այսպես հարվածացնել, ունենալու հակառակ էֆեկտը, եւ մարդիկ էլ ավելի մեծ ցասումով են դուրս գալու փողոց, ու հաշվելով, որ նա մեկ Արմեն Գրիգորյանը բազմ հազարավոր լսարան ունի։ Եթե քաղաքականության մեջ դա ապացուցված թեզա, որ ինչքան փորձում են գլխատեն ակտիվ մարդկանց, այնքան շատ ավելի այդ ակտիվ մասան ավելի է ոտքի կանգնում, որովհետև հայ հասարակությունը այդ թասիբ գաղափարը մեր մեջ չի մեռել, ընկերասիրությունն ու պատվախնդրությունը չի մեռել, եւ բնականաբար հաշվի առնելով այդ ամենը, մեր հասարակությունը շատ ավելի ակտիվանում է այս ընթացքում, եւ սա նույնպես պետք է հաշվի առնեն այս իշխանազարդները, որ չի կարելի բանտերով վախեցնելով փորձել շարժումը կասեցնել, թուլացնել կամ գլխատեսել։ Ինչու է հատկապես Արմեն Գրիգորյան հատավորական մարդու, եւ ինչու է ձեռագրով այդ փոճով։ Արմեն Գրիգորյանը ժողովրդական տղա էր, ժողովրդական մարդ լինելով, ինքը շատ լայն լսարան ունենալով կարողանում էր պարզ, կոնկրետ, առանց բարդ խոսքերի հասանելի դարձնել իր խոսքը եւ այսօրվա իրավիճակը հանրությանը, եւ շատ մարդիկ դա հասկանում էին, սկսում էին ընկալել ավելի լրջորեն, տեսնելով բնականաբար խոսքերը, որ համընկնում է այսօրվա իրավիճակի հետ, եւ ինքը չլինելով շատ կարեւոր էր նախկին պաշտոնյա եւ այլ եւ այլ, իր խոսքը շատ ավելի հասանելի էր այսօրվա հանրությանը, եւ բնականաբար ինքը արդեն վաղուց թիրախավորված էր այս իշխանազավթի կողմից, եւ դրա համար իսկ այս իշխանազավթը շատ ինքը իր բնավորությամբ նենգ լինելով, այդ չարախնդիր լինելով, շատ փոքրիկ մարդ լինելով, ինքը կարող է այնպես սպանալ։ Նորից եմ կրկնում, որովհետև կուսակցությունը դա կարող է դիտվի որոշակի քաղաքական ոնց որ թե, իսկ իր խոսքին փորձեցին խոսքը բերել ազգային ինչ-որ ժողովրդի մեջ, փորձեցին սեպ խրել, ժողովրդին մասնատել, բաժանել, այսինքն ես ուզում եմ նորից Արմեն Գրիգորյանի գործով նորից մենք հասկանանք, որ 2018 թվականի այս իշխանազարդների թափառած Ղարաբաղյան շարժումը նաև իր մեջ կարևորագույն ֆակտոր ուներ բաժանելու,
Եվ առաջի հարվածը այդ որ սկսեցին բաժանել մարդկանց, որպեսզի չթողնեն, որ հանկարծ հայերը միասնական մի բռնցք լինեն։ Հենց այդ բաժանման բաժանարար պրոցեսով նույնպես շարունակեցին։ Այսօր նույնպես, եթե դուք նկատում եք, Արմեն Գրիգորյանի ձերբակալել են ոչ թե քաղաքական կամ հենց սրանց նկատմամբ հստակ դիրքորոշումներով եւ նույնիսկ անպատվելով, այլ փորձեցին նորից Արմեն Գրիգորյանի այն խոսքից վերցնել, որ իբրև թե ինքը հենց դրա համար եմ ասում, իրանք նույնպես էլի շարունակում են բաժանել ժողովրդին, այսինքն ֆիքսում են այն պահը, որով իրանք փորձում են բաժանել ժողովրդին։ Տեսնում եք անդիմադիրները իբր թե էլ ինչ են խոսում, իրանք ձեր կողմից չեն, մենք, այսինքն նորից բաժանել, իսկ ես նորից եմ կրկնում, որ մենք լավ հասկանանք, միշտ դարերի վեր թշնամին իմացել են մի բան, հայ ազգին պառակտելով կարողանում են նոր տիրանան մեր հողերին, մեր պետականությանը։ Այսինքն թշնամու թեզերը տանելով այս իշխանազախները փորձում են բոլոր հնարավոր մեթոդները անընդհատ օգտագործել այդ ուղղությամբ։ Շարժման հետ կապված ինչ վստահություն, որ անպայման հաջողվելու եք, որտեղ դուք միշտ եք ինքնավստահությամբ եք, ասեք դրա մասին։ Ես նորից եմ խոսում ինքնավստահության։ Հասցնեք հետո բարոյական կասեցներ ես ազգակործան պատվասի քայլերը, մենք տեսնում ենք երեք բան հանդիպումը, ինչ որ բան հայտարարություն է տարածվել, էլի գերիների մասին ոչ մի խոսք չկա, կորցաստանների մասին ոչ մի խոսք չկա, կարգավիճակի մասին ոչ մի խոսք չկա, հայ ազգաբնակչության մասին ոչ մի խոսք չկա, խնդրեմ։ Դե Չաուշօղլու հայտարարությունն էլ հերթական նվեր, այսինքն բաց, բացահայտ, այլևս Թուրքիան ներկայացնում է իր նկարտումները, այն է ինքը ևս ունի իր տարածքային պահանջները։ Գիտեք, երեկվա Բրյուսելյան հանդիպումը նույնպես նորից հիմնավոր ձևով մեզ շարունակում է ուշ տալ, որ մենք պայքարենք սրանց դեմ հեռացնելու, որտեղ սրանց ձեռագիրը չի փոխում, և Բրյուսելյան այդ հայտարարությունը նորից ու նորից բերեց հիմնավոր ձևով մեր հասարակությանը հասկանալու, որ նույնիսկ Արցախի ինքնորոշման ու իրավունքի այդ գաղափարը, որ մենք ունենք առաջնային մեր պետական, մեր առաջնային խնդիրներից, նույնպես հիմա ձևակերպվել է Ղարաբաղի էթնիկ հայ բնակչության իրավունքների անվտանգության հարց լղոզված ձևով, այսինքն ազգային պետական շահին հակասող ձևակերպում։ Այսինքն մենք նորից եմ ասում, հասկանում ենք, որ այս շարժումը չի կարող, իրավունք ունի մարի մի պարզ պատճառով, եթե այս շարժումը մարի, սրանք ամբողջովին մեր երկիրը հանձնում են։ Սա կարծում եմ այդ Բրյուսելյան երեկվա հանդիպումը, նորից եմ ասում, մեզ ստիպում է այդ թափը հավաքելու ավելի ու ավելի վճռական քայլերով սրանց հեռացման պահանջով, որովհետև մենք տեսնում ենք, որ ոչինչ սրանց ձեռագրի մեջ չի փոխվում, որ սրանք կոնկրետ եկել են իրենց հակաղարաբաղյան շարժմամբ և հակահայկական և ընդհանրապես հակապետական մեր շարժմամբ, և եկել են ոչնչացնելու մեր պետականությունը։ Սրանք այդ դրածոներն են, այդ գլոբալիստական ուժերն են, որոնք եկել են ոչնչացնելու ազգային պետականությունը մեր, և թույլ չտալու, որ լինի ազգային պետականություն և մեր ազգը որպես հին մշակույթով հարուստ և իրականում լուրջ ազգ եկել են բնաջնջման հասցնելու։ Եվ դրա համար կարծում եմ չկա գիտակից մարդ, ով հասկանա այս ամենը և պատրաստ չնի դուրս գալու պայքարի։ Իսկ մեր պայքարը հնարավոր չի կասեցնել մի պարզ պատճառով, քանի հայի սիրտը և հայի ոգին դեռ ամուրա, մենք անհնար է նույնիսկ քիչ քանակով միշտ հասել ենք հաջողության։ Այսօր մեր Կապչունի Ֆրանսիայի հրապարակում 200-300 հազարը, թե 50 հազարը, բայց հավատացած եղեք, 50 հազարով նույնպես մենք կարող ենք անենք են, ինչ որ ուրիշ ազգերը փորձել են դա անեն մի քանի միլիոններով։ Շնորհակալություն։ Եվ ինչ որ խոչունեք մտավորականներին, արվեստագետների, քաղաքական գործիչների, որ այսօր կաննեն Արմեն Գրիգորյանի կողքը։ Ես կոչում եմ անելու բոլորին, մեր հայ ժողովրդին և հայ հասարակությանը, այդ թվում մտավորականությանը, մտավորականությունը ինքը միշտ կարևորագույն և առանցքային դեր է ունեցել մեր պատմության մեջ։ Եվ նույն մեր բոլոր ազատագրական պայքարներից, սկսած 1988 թվականի պայքարից, եթե հիշում եք, նույն Վիկտոր Համբարձումյանը
նույն Սիլվա Կապուտիկյանը, նույն Սոս Սարգսյանը, իրենք են առանցքային մտավորականներն էին, ովքեր նույն Վիկտոր Համբարձումյանը Մոսկվայում ացադուլ էր անում, և գիտեք այս մարդիկ կարևորագույն դեր ստանձնեցին մեր պայքարի մեջ։ Հիմա նույն կերպ շատ կարևոր է, որպեսզի մեր մտավորականությունը հասկանա, որ այսօր անձերի պայքար չի, իրականում անձերի պայքար չի, հետևեք ես բոլոր գործընթացներին ու տեսեք, ստեղ անձերի խնդիրը չկա, ում կկալանավորեն, ում չեն կալանավորի, խնդիրը երկրի պետականության խնդիրն է, պետականություն են կործնում, երկիր են կործնում, մենք մեր ազգն ենք կործնում, մենք մեզ ենք կործնում, հիմա քանի հոգու կկալանավորեն, դուրս կգաք դուք իրենց համար պայքարի թե չէ, դա ձեր խրճի խնդիրն է, բայց հավատացած եք, որ այդ տղերքը պայքարում են, բոլորը պայքարում են հանուն մեր ընդհանուր գաղափարի, հանուն մեր երկրի ու պետականության։ Ու հիմա այդ խնդիրը, այդ խիշճը թողնում եմ ձեր վրա, մտավորական մարդը չի կարող հանգիստ քնի, հանգիստ ապրի, հանգիստ իր կենցաղով զբաղվի, երբ որ գիտի, որ իրանից կախված էր մի քայլ անել երկիրը փրկելու, պայքարի մարդկանց համար կոչ անելու, ոտքի հանելու ու չի արել, մտավորականը նման մարդ չի։ Իսկ ես ուզում եմ մի հատ մեր հանրության ուշադրությունը դարձնել հետը և այն մյուս բանին, որ ժողովուրդ ջան, եթե մենք այսօր նույնպես սրանց թողենք, որ սրանք մնան այս իշխանությանը, իշխանությունը կործանեն, հասկանում եք դուք բացի կործանումից, եթե նույնիսկ ինքները չեք հասկանում, շատերը չեն հասկանում, որ սա կործանումը թե չէ, ես ուզում եմ հասկանաք, որ նույնիսկ օրինակների բերելով դուք չեք կարող, մենք միշտ դարակվել ենք այն մթնոլորտում հերոսներ, մտավորականներ, ուժեղ, առաջ գնացող նվիրալներ, մենք երբեք չենք դաստիարակվել ցածր խավի ծախու արարածներով, այդ ծախու արարածները միշտ եղել են մեր համար, մեր պատմության և մեր դաստիարակման կյանքում, որ հանկարծ չնմանվես սրան, հիմա պատկերացնում եք, խոսում եք կրթությունից, գիտեք մարդը երբ որ կրթություն ունի, դա պաշտոնի համար չի, դիպլոմը չի, էլի կրթությունը դա մարդու ներաշխարն է, իր աշխարհ ընկալումն է, իր գույներն է գլխի մեջ, իր զարթունքն է, իր ամենն է, ուրախությունն է, ու պատկերացնում եք մարդը, ով որ չունի ներաշխարհ, այսինքն չունի գիտելիք, չունի կրթություն, ասում են կրթություն պետք է ստանաս, գիտելիք պետք է ունենաս, մարդ պետք է մեծանաս, ասում է հինա, Նիկոլա, ոչ գիտելիք ուներ, ոչ կրթություն ուներ, դարով վարչապետ, ասում ես թասիբով պետք է լինես, պայքարող պետք է լինես, կնոջ, երեխ ու ընկերների համար թասիբով կանգնող լինես, պետք լինի կռիվ պետք է կարողանաս տաս հանուն գաղափարի, ասում են, ահա, Նիկոլա, ոչ մեկի համար պայքար չէր մղում, ոչ մեկի համար կռիվ չէր տալիս, ինքը իր այությամբ վախկոտ մարդ դառա վարչապետ։ Ասում ես, գործ տալը հայ մարդուն է չի, չի կարելի գործ տալ, չի կարելի այդ թիկունքի հետևից էլի առնետական բաներով զբաղվել, բան ունես ասելու, դիմացը գնա, արժանապատիվ պայքարի, ասում են, տեսնում եք, Նիկոլա, սաղկան կյանքը գործ էր տալի, դարը վարճապետ, ասկանում եք բոլոր բացասական բաները, եվ որ դուք ուզում եք պատմությանք, մինչև այսօր խոսում եք Նժդեհից, խոսում եք Անդրանիկից, խոսում եք Գևոր Չաուշից, խոսում եք մեր օրյա հերոսներից, Արկածի Տեր Թադևոսյան Կոմանդոսից և մնացած մարդկանցից, ու այդ ժամանակ հիմա պատկերացնում եք մեր պատմությունը ինչ 180 աստիճանով փոխվել է, հիմա ինչ ոչ վատ բան կա, կարողանում եք դնեք Նիկոլ կերպարով և դրանով փորձում աղավաղվում է մեր սերունդներին, մենք չենք էլ կարողանալու ոչ մի կերպ դաստիարակել այդ առնականով, այդ ուժով, այդ գաղափարներով, այդ ազգայինով, դրա համար նորից եմ կոչանում բոլորի, ժողովուրդ ջան, հասկացեք, որ պահի լրջությունը և հասկացեք, որ մենք հիմա դանակը հասել է ոսկորին և Հայաստանի Հանրապետությունն են կործում, գիտակցեք, գիտակցեք և ևս մեկ անգամ գիտակցեք, մի նստեք ձեր տներում, միացեք համազգային շարժմանը։ Շնորհակալություն, պարոն։